16 ոստիկան կներեք եւ 4 քաղաքացիական հանց։ Արդեն 12 ժամվա ընթացքում 6 հոգի դուրս է գրվել հիվանդանոցից, մնացածը շարունակում են բուժվում մեր բուժկենտրոնում։ Ունեք ծանր հիվանդներ եւ ինչ վիրավորումներ են։ Ծանր հիվանդներ ներկա պահին չունենք, բոլորը միջին եւ թեթեւ ծառության վիրավորումներ են, գտնվում են տարբեր բաժանումներում։ Ինչ վնասվածքներ են։ Տարբեր վնասվածքներով հիվանդներ են, մեծ մասը թունավորումներ, գազերով, լավ, եւ բուտ գործիքներով ստացած սալջարդ վերքեր։ Վերակենտանացման բաժանմունքում էլ ունեք հիվանդներ։ Այո, վերակենտանացման բաժանմունքում ունենք 1 հիվանդ, որը վիրահատվել է 3 գիշերը հոշտի հեմատոմայի կապակցությամբ, ունենք 4 ոստիկան, որոնք ստանում են բուժում գազային թունավորման կապակցությամբ, եւ 1 քաղաքացիական կանանց անց սալջարդ վերք։ Ահա, խոսքը ոնց որ թե Մովսես Շահվերդյանի մասին։